Հասրացյան Մինասյան հիմնադրամի պատմագիտական հետազոտությունների երկրորդ ծրագրի հաղթողներն են։ Հիմնադրամի Մինասյան կենտրոնն արդեն երկրորդ տարին է հայտարարում է վերաիմաստավորելով 20-րդ դարի հայոց պատմությունը պատմագիտական հետազոտությունների մրցույթը։ Այս տարվա հայտերից ընտրվել են 3-ը։ Թեմաներից մեկը պրոֆեսոր Աշոտ Հայրունու Հայաստանի առաջին հանրապետության արտաքին քաղաքականության սխալներն ու թերացումներն են։ Պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսորը թեման ուսումնասիրել է ոչ միայն պատմական տեսանկյունից, զուգահեռները այսօրվա արտաքին քաղաքականության հետ նույնպես շատ են։ Երբ հիմա դիտում ես այն ինչ ներկայումս է կատարվում, տեսնում ես, որ բազմաթիվ նմանություններ և զուգահեռներ կան այն ժամանակվա և ներկայիս այսպես շրջանի միջև, և այդ իսկ պատճառով առաջին Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության հիմնավորված և ճշգրիտ լուսաբանումը, հարկ եղած դեպքում վերասրբագրումը մեզ կօգնի նույն սխալները կամ նմանատիպ սխալները այլևս թույլ չտալու հարցում։ Երկրորդ հաղթող հայտը իրանագետ Վարդան Ոսկանյանի թիմի ներկայացրած հետազոտությունն է։ Հայոց ռազմաքաղաքական ներկայությունն Ադրբեջանում 1918-20 թվականներին։ Իհարկե, այժմ հայկական ռազմական ներկայություն Ադրբեջանի տարածքում չկա, որովհետև Արցախը մենք որևէ պարագայում չեն կարող դիտարկել Ադրբեջանի հատված, բայց այսուհանդերձ հայկական ներկայության հանգամանքը ադրբեջանական ինքնության վրա ազդող կարևոր գործոն էր։ Տեսեք, ադրբեջանական կեղծարար պատմագրությունը և ընդհանրապես քարոշչական զեղծարարությունները որոշակիորեն առնչվում են այս խնդրի։ Փորձ է կատարվում հայկական ուժերին վերագրելու անմարդկային գործողություններ, որոնք տեղի չեն ունեցել, ընդ որում զեղծարարությունը կատարվում է ամենապրիմիտիվ հնարքներով։ Վարդան Ոսկանյանն ու իր թիմը հարցն ուսումնասիրել են հատկապես ժամանակակից ադրբեջանական շինծ ու քարոշչական պատմագրության դեմ ակադեմիական ու իրական փաստերը ներկայացնելով։ Երրորդ հաղթողն ու երրորդ թեման ներկայացրել է պատմաբան Ավագ Հարությունյանը։ Նման մրցույթի մասնակցում է առաջին անգամ Ալեքսանդր Միասնիկյանի քաղաքական գործունեությունն ուսումնասիրել է երկար տարիներ։ Ալեքսանդր Միասնիկյանին, որի մասին աշխատությունը հաղթել է Հասրացյան Մինասյան հիմնադրամի դրամաշնորային մրցույթում, համարում է էպոխալ քաղաքական պետական գործիչ։ Նրանք կարող են իրավապահ համարել Խորհրդային Հայաստանի հիմնադիրը և այդ որ ստեղծեց Խորհրդային Հայաստանի պետականությունը զրոյից, և ոչ միայն պետականությունը, մշակույթը, գիտությունը, տնտեսությունը, բուհական համակարգը, մի խոսքով այն ամեն ինչ կոչվում է Խորհրդային Հայաստան ենք անվանում, և որը հետագայում հիմք հանդիսացավ մեր նորերի արդեն հանրապետության։ Մինասյան կենտրոնի նախորդ տարվա պատմագիտական դրամաշնորի հաղթողներից է արևելագետ Ռուբեն Մելքոնյանը, այս տարի նա ժյուրիի կազմում է։ Շուտով լույս կտեսնի 1920-30-ական ու 70-ից 80-ական թվականներին Թուրքիայից հայերի Խորհրդային Հայաստան վերադարձի մասին աշխատությունը։ Թուրքիան խիստ զգայուն է վերաբերվել հայերի տեղափոխմանը Խորհրդային Հայաստան, ինչու, որտեղ հայերի տեղափոխումը ասոցացվում էր Խորհրդային Միության հողային պահանջների հետ, որտեղ ձևակերպում հետևյալներ. Թուրքիայից պահանջում էր Կարսի ու Արդանի նահանգները, որպեսզի այնտեղ բնակվեն ներգաղթած հայերը, ուստի թուրքը հայերը այսպես հայտնվել են նաև թուրքական իշխանությունների կրկնակի հալածանքի թիրախում։ Հիմնադրամի դրամաշնորային չափորոշիչները բարդ են ու բազմաշերտ, գիտնականները, պատմաբանները պետք է ոչ միայն վերակենդանացնեն պատմագրության նկատմամբ հետաքրքրությունը, բացահայտեն ու ներկայացնեն 20-րդ դարի անկյունաքարային հայտնի ու անհայտ էջերը, այլ նաև պատմությունը ներկայացնեն նոր, ավելի ճշգրիտ լույսի ներքո, ժամանակակից քաղաքական ու պատմական խնդիրներին լուծումներ առաջարկելու համար։ Մանուիրիցյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։